Բարև ձեզ, օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին է MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Բայդենի ձախողված գագաթնաժողովը Պուտինն աստիճանաբար ցնդում է։ Դաշնակցական երկիր մեդիա հեռուստաընկերության տնօրեն Բագրատ Եսայանին ԱԱԾ-ն բերման է ենթարկել։ Արցախում դավաճանության դեպք են բացահայտել։ Կաթողիկոսի եղբոր դատախազ որդին Կորյուն Ներսիսյանը կաշարքեր վերցրել։ Ռուսների հակահայկական արկածները։ Նախագահ Ջո Բայդենի վարկանիշը ամերիկացիների շրջանում հասել է ռեկորդային ցածր մակարդակի, վկայել են Morning Consult-ի նոր հարցման արդյունքները։ Հարցվածների 58% հավանություն չի տալիս Բայդենի աշխատանքին, նախագահի պաշտոնում հավանություն տալիս է միայն 38%-ը։ Հարցման վերջին արդյունքները ավելի վատ են, քան Բայդենի նախորդի Թրամփի արդյունքները, որը նախագահել է 4 տարի առաջ։ Հարցման արդյունքներով սա հավանության ամենացածր վարկանիշն է։ Բայդենը մոտենում է միջանկյալ ընտրություններին, պայքարելով աճող գնաճի և բենզինի ռեկորդային գների, ինչպես նաև Ուկրաինայում պատերազմի վերջերս տեղի ունեցած հրաձգությունների շարանի դեմ։ Սենատի միջազգային հարաբերությունների կոմիտեն ընդունել է բանաձև, որը ՆԱՏՕ-ից պահանջում է արագ ընդունել Ֆինլանդիային և Շվեդիային։ Կոմիտեն հավանություն է տվել այն միջոցին, որն աջակցում է սկանդինավյան երկու պետությունների անդամակցությանը անվտանգության դաշինքին և կոչ արել ՆԱՏՕ-ի մյուս անդամներին նույնն անել։ Կոմիտեի կողմից այդ բանաձևի ընդունումը ՆԱՏՕ-ին Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությանը երկուսակցական աջակցության, ինչպես նաև Ուկրաինա-Ռուսաստանի դաժան ներխուժման պայմաններում դաշինքի ամրապնդման անհապաղ անհրաժեշտության վկայությունն է, ասել է հանձնաժողովի անդամ Ջեյմս Ռիշը քվեարկությունից հետո։ Դեմոկրատները մեղքը բարդում են Թրամփի վրա։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հատուկ հանձնաժողովը, որն զբաղվում է 2021 թվականի հունվարի 6-ին Կապիտոլիումի վրա գրոյի հանգամանքների հետաքննությամբ, առաջին բաց լսումներում ներկայացրել է հավաքված նյութերի մի մասը, որոնք օրենսդիրների կարծիքով վկայում են հոգուտ այն բանի, որ 45-րդ նախագահ Դոնալդ Թրամփը պատասխանատվություն է կրում մայրաքաղաքի կենտրոնում տեղի ունեցած անկարգությունների համար։ Հիշյալ հանձնաժողովի նախագահ Միսիսիպի նահանգից ընտրված դեմոկրատ Բենի Թամփսոնը Թրամփի գործողությունները նոթագրել է որպես լայնածավալ բազմաստիճան դավադրություն նախագահական ընտրությունները կեղծելու նպատակով։ Ըստ նրա, կոնգրեսի շենքում տեղի ունեցած դեպքերը հեղաշրջման փորձի բարձրակետն էին։ Ներկայացուցիչների պալատի անդամ Լիզ Չեյնին, որին Վայոմինգում արդեն իսկ դավաճան են համարում սեփական կուսակիցները, նույնպես հատուկ հանձնախմբի կազմում է, հայտարարել է։ Նրանք, ովքեր ներխուժել էին Կապիտոլիում և մի քանի ժամ շարունակ կռվում էին իրավապահ մարմինների աշխատակիցների դեմ, մոտիվացված էին նրանով, ինչ նրանց ասել էր նախագահ Թրամփը, թե ընտրությունները գողացվել են և օրինական նախագահը ինքն է։ Կապիտոլիումի գրոհից հետո ներկայացուցիչների պալատի հանձնաժողովն ուսումնասիրել է ավելի քան 140 000 փաստաթուղթ և հարցազրույց է վերցրել հազարից ավելի վկաներից, պարզաբանելու Թրամփի դերն այն ժամանակվա իրադարձություններում։ Չեյնիի խոսքով, հետաքննող հանձնաժողովը եզրակացրել է, որ Թրամփը անարդարացիորեն մեղադրանքներ է հնչեցրել ընտրակեղծիքների թեմայով զսպելու փոխարեն խրախուսել անկարգությունները և դիմել է կոռուպցիայի պաշտոնը պահպանելու համար։ Հատուկ հանձնաժողովում 7 դեմոկրատ կա և 2 հանրապետական, վերջիններս բազմիցս հանդես են եկել քննադատությամբ Թրամփի հասցեին, շատ կուսակիցներ նրանց դատապարտում են դրա համար։ Հատուկ հանձնաժողովը ստեղծվել է դեմոկրատների նախաձեռնությամբ և ի հեճուկս հանրապետականների բողոքների։ Մերլենդ նահանգում հրաձգության հետևանքով առնվազն 3 մարդ է զոհվել, ևս մեկը ծանր վիրավորվել է։ Դեպքը տեղի ունեցել երեկոյան Սմիթսբերգ բնակավայրի ձեռնարկություններից մեկի տարածքում։ Դեպքի վայրում 3 դիակից բացի հայտնաբերվել է 1 վիրավորանց, ում վիճակը օրհասական է։ Կասկածյալը ցանկացել է մեքենայով փախուստի դիմել։ Երբ ոստիկանությունը փորձել է նրան կանգնեցնել, սկսվել է փոխհրաձգություն։ Կասկածյալը վիրավորվել է։ Չարագործը հոսպիտալացվել է, նրա արարքի շարժառիթները հայտնի չեն։ Հրաձգության հետևանքով տուժել է նաև 1 ոստիկան։ Պենսիլվանիայում Մարսի M&M գործարանում 2 մարդ փրկվել է շոկոլատով լի բաքի մեջ ընկնելուց հետո, հայտնել են իշխանությունները։ Երկուսն էլ տեղափոխվել են հիվանդանոց։ Lancaster County փրկարար ծառայության ներկայացուցիչը հայտնել է, թե դժոխքներից մեկը տեղափոխվել է հիվանդանոց ուղղաթիռով։ Նրանց առողջական վիճակի մասին առայժմ տեղեկություններ չեն հաղորդվում։ Աշխատակիցները գործ էին անում, երբ սայթաքել են ուղիղ
երման շոկոլատի տակարի մեջ։ Երգչուհի Բրիտնի Սպիրզը պաշտոնապես ամուսնացել է երիտասարդ ընկերոջ ծագումով իրանցի Սեմ Ասխարիի հետ։ Միջոցառումը կայացել է Ասպի Կալիֆոռնիայում գտնվող առանձնատանը։ Հայտնի է, որ միջոցառմանը ներկա են եղել մի շարք ասխային հյուրեր, այդ թվում հոլիվուդյան դերասանուհի Դրյու Բերիմորը, երգչուհի Մադոննան, մոդել դերասանուհի Փերիս Հիլթոնը, Դոնատելլա Վերսաչին։ Հատկանշական է, որ Սպիրզի նախկին ամուսինը Ջեյսոն Ալեքսանդրը փորձել է խափանել Ասպի ակադրությունը, սակայն անվտանգության աշխատակիցները նրան ձերբակալել են։ Բայդենի ձախողված գագաթնաժողովը։ Ամերիկաների գագաթնաժողովը միջազգային համագործակցության օրինակ ցույց տալ չկարողացավ։ Անկամ եթե տարածաշրջանը գլխավոր գերակայությունը լիներ նախագահ Ջո Բայդենի համար, նա այնքան էլ շատ բնական գործընկերներ չունի, որոնց հետ կարելի կլիներ աշխատել։ Այս շաբաթ հիմնական ուշադրությունը հատկացվել էր այն բանին, թե ով է եկել Լոս Անջելես 2018-ից հետո առաջին տարածաշրջանային գագաթնաժողովին։ Կուբայի, Նիկարագուայի և Վենեսուելայի ղեկավարները հրավիրված չեն եղել, ինչը հանգեցրել է Մեքսիկայի նախագահ Անդրես Մանուել Լոպեսի և Բոլիվիայի և Հոնդուրասի ղեկավարների բոյկոտին, Գվատեմալայի նախագահ Ալեհանդրո Ջիամաթեին և Էլ Սալվադորի նախագահ Նայիբ Բուքելեն նույնպես ներկա չէին։ Հյուսիսային Երանկյունու 3 ղեկավարների բացակայությունը թույլատրում է Բայդենի աշխատակազմի ուշադրությունը գագաթնաժողովի աշխատանքի հանդեպ, որը վարում է փոխնախագահ Քեմելա Հերիսը միգրացիայի կարևոր պատճառների վերաբերյալ։ Բայդենի վարչակազմը փորձել է նվազեցնել բոյկոտների նշանակությունը և ընդգծել է, որ դիկտատորներին հրավիրելը կխափանի նախկին տարածաշրջանային պարտավորությունները դեմոկրատիաների առջև։ Բայդենը ստիպված էր հանդիպում առաջարկել Բրազիլիայի նախագահ Ժայիր Բոլսոնարոին, որպիսի նրան ստիպի գալ։ Տարածաշրջանում գոյություն ունեն ընդհանուր խնդիրներ այնպիսի հարցերի վերաբերյալ, ինչպիսին են տնտեսության վերականգնումը, կլիման և միգրացիան, և Սպիտակ տունը հայտարարությունների շարք է պատրաստել, որոնք հրապարակվելու են այս օրերին։ Դրանցից մեկը ամերիկյան գործընկերությունն է տնտեսական բարգավաճման համար, որը դեռևս մշակման փուլում գտնվող կառույց է, այնպիսի ոլորտներում համագործակցությունն ընդլայնելու համար, ինչպիսին են մատակարարումների շղթան և էկոլոգիապես մաքուր էներգիան։ Վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյան լրագրողներին ասել է, որ հրավիրվելու են առավել հոգեհարազատ տնտեսական գործընկերները։ Կոնկրետ երկրներ պաշտոնյան չի նշել։ Իր ելույթում Բայդենը նշել է, որ կներկայացնի առաջարկներ, որոնք հեռու են այն բանից, ինչը Դոնալդ Թրամփն էր առաջարկում տարածաշրջանին։ Դրանց թվում է միգրացիայի տարածաշրջանային պլանը, որը ներկայացվելու է առաջիկայում։ Ծովային հետևակի երկրորդ օթանավն է կործանվել Կալիֆոռնիա նահանգում 2 օրվա ընթացքում։ Նախորդին ծովային հետևակի կորպուսի հրամանատարությունը հաղորդել է MV-22 Aspric կոնվերտոպլանի կործանման մասին, որի հետևանքով զոհվել է 5 զինծառայող։ 3 էլ ռազմածովային ուժերի ավիացիայի El Centro Baza-ի հրամանատարությունը հաղորդել է ռազմական ուղղաթիռի կործանման մասին։ Նրա մեջ գտնվում էր անձնակազմի 4 անդամ, նրանք բոլորը ողջ են մնացել։ Զինվորականներից մեկը տուժել է և տեղափոխվել հիվանդանոց։ 2 միջադեպերն էլ տեղի են ունեցել անապատային տեղանքում։ Հաքսներթում օդաչուն մահացել է ավիավթարի հետևանքով։ Վենտուրա քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ օդանավն ընկել է թիվ 101 մարուղու մերձակա ելակի դաշտում։ Անկման ժամանակ ինքնաթիռը վնասել է 3500 Կամարիո ավենյու հասույում գտնվող Gold Coast եկեղեցին։ Արիզոնայում գրանցված Մունի Մակնիշի ինքնաթիռը թռել էր Ֆինիքսից և պետք է վայրեջք կատարել Կամարիոյի օդանավակայանում, բայց չհասած ընկել էր։ Վթարի հետևանքով հրդեհ է բռնկվել, որն արագ մարել են։ Դաշնային ավիացիոն վարչությունը հետաքննություն է վարում։ Ավարտական երեկոյից տուն վերադարձող ընտանիքը սարսափելի վթարի է ենթարկվել Port Orange-ում։ Ընտանիքի մայրը մահացել է 12 և փոքր տարիքի 3 երեխաներ վիրավորվել են, իսկ հորը մեղադրանք են առաջադրել ոչ կանխամտածված սպանության մեջ։ Լոս Անջելեսի 4 ոստիկաններ տուն էին գնում, երբ տեսել են վթարը շտապել օգնության, նրանք այրվող մեքենայից դուրս են բերել երեխաներին և հորը։ Իրավապահների հերոսական ջանքերը չեն կարողացել օգնել մորը։ Նորթրիջի 31-ամյա բնակչուհի Զոմարա Քուենը մահացել է։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը ստուգել է Lexus-ի վարորդին, պարզել, որ նա եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ 31-ամյա Դեվիդ Քուենը այժմ հիվանդանոցում է, իսկ ապաքինվելուց հետո կձերբակալվի։
Միացյալ Նահանգները հազիվ թե տուժի տնտեսական անկումից։ Միացյալ Նահանգները հազիվ թե տուժի տնտեսական անկումից, չնայած բարձր գնաճին, ասել է ֆինանսների նախարար Ջանետ Յելենը։ Չկա մի բան, որ վկայում է ռեցեսիայի մասին, ասել է նա The New York Times-ի տնտեսական ֆորումին տված հարցազրույցում։ Ըստ Յելենի, Ամերիկայի տնտեսությունը վերականգնվել է COVID-19-ի պատճառած վնասից, սակայն վերջին 40 տարվա ամենաբարձր գնաճը և ուկրաինական պատերազմի պատճառով մատակարարման շղթայի լարվածությունը հորետեսություն են առաջացնում։ Աշխատանքի նախարարությունը ուրբաթորը պատրաստվում է հրապարակել իր սպառողական գների ինդեքսի զեկույցը մայիսի համար, և վերլուծաբաներն ակնկալում են, որ տվյալները կարող են տարեկան 8.3% չափավոր դանդաղում ցույց տալ։ Դաշնային պահուստային համակարգը սկսել է ագրեսիվորեն բարձրացնել տոկոսադրույքները, և հաջորդ շաբաթ սպասվում է ևս մեկ մեծ աճ, քանի որ քաղաքական գործիչները փորձում են պայքարել գնաճային ճնշումների դեմ առանց ռեցեսիայի առաջացման։ Ելենը վստահություն է հայտնել, որ իրենք հաջող կունենան։ Կարծում եմ, որ դրա միջոցով ճանապարհ կա, որը ենթադրում է փափուկ վայրեջք, ասել է նա, սակայն դաշնային պահուստայինի ծրագրված գործողությունների արագությունը առաջացրել է ռեցեսիայի վախ, որը սովորաբար սահմանվում է որպես անընդմեջ բացասական աճի երկու եռամսյակ։ Համաժողովում Ելենին խնդրել են պատասխանել հնարավոր անկման մասին, ռապեր Cardi B-ի թվիթին։ Կա արդյոք ռեցեսիայի վտանգ։ Իհարկե ռեցեսիայի վտանգ կա, ասել է ֆինանսների նախարարը, բայց հնարավոր է արդյոք դա։ Ես այդպես չեմ կարծում։ Ջերոմ Փաուելը և նախագահ Ջո Բայդենը փորձել են թուլացնել ռեցեսիայի մտավախությունները, ընդ որում Փաուելը ասել է, որ Ամերիկայի տնտեսությունը բավականաչափ ուժեղ է փոխառությունների ավելի բարձր ծախսերը հաղթահարելու համար։ Նույն միջոցառմանը Ջանետ Յելենն առաջարկել է ուկրաինական կոնֆլիկտի ֆոնին ստեղծել Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ սահմանող երկրների կոալիցիա։ Ըստ իս, մեզ անհրաժեշտ է երկրների բավականին մեծ խումբ, որոնք համաձայն կլինեն պատժամիջոցներ սահմանել Ռուսաստանի դեմ։ Նման կոալիցիայի ստեղծումն անհրաժեշտ է պատժամիջոցները գլոբալ մասշտաբով ավելի արդյունավետ դարձնելու համար, ասել է նա։ Արևմտյան երկրները Մոսկվայի դեմ նոր պատժամիջոցներ են սահմանել Ուկրաինայում սկսած ռազմական հատուկ օպերացիայի ֆոնին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը փորձում է հասնել պատժամիջոցներին աջակցող երկրների շրջանակի ընդլայնման։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All-on-4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000. Աթինաս Քեք Ստուդիո Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեմ պատրաստել տորթեր, սպանջ քեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք քեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Աթինաս Քեյք Ստուդիո, պաստարին երևացող հեռախոսահամարներով։ Թամարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Բացարիք հնարավորություն դաշնամուրային երաժշտության սիրահարների համար։ Դաշնակահար եւ կոմպոզիտոր Արթուր Զաքյանը հունիսի 16-ին ժամը 7-ին Մենահամերգով հանդես կգա Կաթալինա Ջազ Կլաբում։ Եզակի հնարավորություն է ունկնդրելու հեղինակի 11 տարվա աշխատանքի արդյունքը, բարձրաճաշակ ստեղծագործությունները իր իսկ կատարման։ Տեղերը սահմանափակ են, տոմսերի համար կարող եք զանգահարել 818 265 0506 հեռախոսահամարով կամ այցելել ticketmiket.com։ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից բացահայտվել է պետական դավաճանության ևս 1 դեպք։ Օտարերկրյա հետախուզական ծառայությունները սոցիալական ցանցերի օգնությամբ հավաքագրել են պաշտպանության բանակի զինծառայողին, որը գաղտնի տվյալներ է փոխանցել դիրքերի, ռազմական անձնակազմի և տեխնիկայի, առաջնագծում մարտական հերթապահության և ռուս խաղապահների մասին։ Արցախի պաշտպանության բանակի զինվորականը տրամադրած տեղեկությունների համար որպես պարգև ստացել է մոտ $1,500։ Այսօր առավոտյան իր աշխատասենյակից բերման է ենթարկվել Երկիր մեդիա հեռուստաընկերության տնօրեն Բագրատ Եսայանը։ Նրա փաստաբան Վահե Եփրիկյանը լրագրողներին տեղեկացրել է, որ Եսայանը ձերբակալվել է ԱԱՑ քնչական դեպարտամենտում և հավանաբար նրան կալանավորելու միջնորդություն կներկայացվի։ Այս մասին պաշտոնական տեղեկություն դեռ չկա։ Դաշնակցական Եսայանն անցնում է 2020-ի նոյեմբերի 10-ին զանգվածային անկարգություններ կազմակերպելու լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելու դեպքերով հարուցված քրգործով։ 2020-ի նոյեմբերի 10-ի լուսաբացին մոտ 4 տասնյակ տղամարդ, այդ թվում նաև դաշնակցական Բագրատ Եսայան և Հոյդա Նիկոլ Աղբալյան ուսանողական միության անդամ Գերասիմ Վարդանյանը փորձել էին ներխուժել Ազատություն ռադիոկայանի գրասենյակ։ Ազգային անվտանգության ծառայությունը բերման է ենթարկել և ձերբակալել Շենգավիթի դատախազի տեղակալին և երկու այլ անձանց։ Դատախազը Արմավիրում քննվող գործով Ամբաստանյալին մեղ պատիժ միջնորդելու համար 25 միլիոն դրամ կաշառք է ստացել։ Ձերբակալված դատախազը Կորյուն Ներսիսյանն է, կաթողիկոս Գարեգին II-ի եղբոր Գևորգ Ներսիսյանի որդին։ Ռուսների հակահայկական արկածները։ Ռուսաստանի արտգործնախարարությունը խմբագրել է Սերգեյ Լավրովի Երևանում հնչեցրած հայտարարությունը Փարուխի եւ հայ-ադրբեջանական սահմանազատման մասին։ Միրզոյանի հետ համատեղ Ասուլիսում Լավրովը խոսելով հայ-ադրբեջանական սահմանազատման մասին հիշատակել էր Փարուխը, որտեղ անցած մարտին ադրբեջանական ուժերը առաջխաղացման էին գնացել ռուս խաղաղապահների ներկայությամբ։ Ինչ վերաբերում է Փարուխի շուրջ իրավիճակին, ապա ռուսաստանցի զինվորականների համար այն իրենց առաջնահերթություններից մեկն է եւ մեր հայ ընկերներն այդ մասին շատ լավ տեղյակ են։ Այնտեղ արդեն իսկ որոշակի արդյունքներ կան իրավիճակի դեեսկալացիայի առումով, եւ մեզ մոտ ընկալում կա, որ սահմանազատման արդեն ընկալվող առարկայական աշխատանքների շրջանակում այդ հարցերը կքննարկվեն եւ անպայման կլուծվեն, ասել է նա։ Լավրովի այս հայտարարությունից անմիջապես հետո Բաքուն հայտարարել էր, թե Փարուխը գտնվում է Խոջալույի շրջանում եւ կապ չունի Հայաստանի հետ սահմանազատման հարցի շուրջ։ Այս գործընթացի շրջանակներում չի նախատեսվում դիտարկել ադրբեջանա-հայկական պետական սահմանից դուրս որևէ հարց, այդ թվում կապված այն տարածքների հետ, որտեղ ժամանակավորապես տեղակայված է Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ
Լեյլա Աբդուլաևան, ընդ որում վերջինս հարկ է համարել եւս մեկ անգամ ընդգծել, որ ռուս խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում ժամանակավոր են։ Ադրբեջանի այս հայտարարությունից հետո Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը պաշտոնական կայքում հրապարակված տեքստի ցանել է փառուխի հատվածը, գրելով. «Հուսով ենք, որ հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման գործընթացի մեկնարկը կնպաստի Բաքվի եւ Երևանի միջև վստահության բարձրացմանը եւ ռուսական խաղաղապահ կոնտինգենտի պատասխանատվության գոտում փառուխի նման միջադեպերի կանխմանը»։ Ռուսական ՌԻԱ Նովոստի լրատվական գործակալությունն էլ իր կայքից հեռացրել է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանի հետ հարցազրույցը։ Ավելի վաղ Ադրբեջանն այս հարցազրույցի պատճառով արգելափակել էր ռուսական գործակալության կայքն իր երկրի տարածքում և արտգործնախարարության մակարդակով դատապարտող հայտարարություն էր ուղարկել Ռուսաստանին։ Եվրախորհրդային զեկույց է հրապարակել արևելյան գործընկերության տարածաշրջանում անվտանգության խնդիրների վերաբերյալ։ Զեկույցում ի թիվս այլ հարցերի նշվում է, որ Ադրբեջանի հրահրած 44-օրյա պատերազմը փոխեց ստատուս քվոն Հարավային Կովկասում և հանգեցրեց հազարավոր զոհերի ու տեղահանվածների։ Զեկույցում կրկին հիշատակվում է 2021 թվականի մայիսին Եվրախորհրդանի ընդունած բանաձևը, որն Ադրբեջանից պահանջում է անհապաղ և անվերապահորեն ազատ արձակել բոլոր հայ գերիներին։ Ընդգծվում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի կարգավորվել։ Իտալիայի հյուսիսում անհետացել է ուղղաթիռ, որում եղել է 7 մարդ։ Հունիսի 10-ին ուղղաթիռը թռել է Լուկա քաղաքից Տրևիզոյի ուղությամբ, սակայն Մոդենայի մոտ անհետացել է ռեյտարներից։ Ներկա պահին որոնողական աշխատանքները շարունակվում են։ Հայտնի է, որ ինքնաթիռում եղել է Թուրքիայի 4 քաղաքացի։ Ինքնաթիռում գտնվողների ինքնությունը չի հաղորդվում, սակայն թուրքական լրատվամիջոցներն հայտնում են, որ ուղևորների թվում կան թուրքական ընկերության աշխատակիցներ։ Պուտինն աստիճանաբար ցնդում է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ասել է, որ Պետրոս Մեծը 18-րդ դարում ոչ թե նոր տարածքներ է նվաճել, այլ վերադարձրել է նախկինում ռուսական պետության կորցրած տարածքները և հավելել. Ըստ էության, մեզ էլ է վիճակվել վերադարձնել ու ամրապնդել, և եթե մենք ելնենք նրանից, որ այդ բազային արժեքները մեր գոյատևման հիմքն են, մենք անշուշտ կհաջողենք մեր առջև ծառացած խնդիրների լուծման հարցում։ Սա Պուտինի առաջին հայտարարությունն է, որը կարելի է մեկնաբանել որպես ուկրաինական նոր տարածքների բռնակցման մտադրություն։ Նախագահը ելույթ է ունեցել երիտասարդ ձեռներեցների առջև Պետրոս առաջինին նվիրված ցուցահանդեսից հետո։ «Այն, որ մենք պետք է պաշտպանվենք, կռվենք, սրանք ակնհայտ բաներ են. Հենց հիմա մենք Պետրոս առաջինի 350-ամյակին նվիրված ցուցահանդեսին էինք, գրեթե ոչինչ չի փոխվել. Ահա Պետրոս առաջինը 21 տարի վարեց հյուսիսային պատերազմը, թվում էր, թե նա պատերազմում է Շվեդիայի հետ, ինչ որ բան պոկեց. Նա ոչինչ չպոկեց, նա վերադարձրեց», նշել է Պուտինը։ Կրեմլամետ լրատվամիջոցները վերջին շաբաթներին սկսել են հասարակական կարծիքը նախապատրաստել, որ այսպես կոչված հատուկ գործողությունը կարող է երկար շարունակվել։ Պուտինի Շվեդիայի հետ պատերազմի տևողության մասին հիշատակումը կարելի է կարդալ նաև այս համատեքստում. «Երկիրը կարող է լինել կամ անկախ, կամ գաղութ, չի կարող լինել միջանկյալ կարգավիճակ», ասել է Պուտինը։ «Ինչ որ առաջնորդության հավակնելու համար, ես չեմ խոսում համաշխարհային առաջնորդության մասին, բայց գոնե ինչ որ կերպ, իհարկե, ցանկացած երկիր, ցանկացած ժողովուրդ, ցանկացած էթնիկ խումբ պետք է ապահովի իր ինքնիշխանությունը, որովհետև չկան միջանկյալ բաղադրիչներ, միջանկյալ վիճակ, կամ երկիրը ինքնիշխան է, կամ գաղութ, անկախ նրանից, թե ինչպես են գաղութները կոչվում», կարծում է Պուտինը։ Պուտինը գաղութ է համարում այն պետությունները, որոնք ի վիճակի չեն ինքնիշխան որոշումներ կայացնել։ Նրա կարծիքով նման երկրները չունեն պատմական հեռանկարներ և մշտապես գոյություն ունեցող աշխարհաքաղաքական պայքարում գոյատևելու հնարավորություն։ Պուտինի այս հայտարարությունն անկասկած միայն Ռուսաստանին չի վերաբերվում և տարածքային լայն հավակնությունների արտահայտություն է նախև առաջ նախկին խորհրդային հանրապետությունների հանդեպ։ Հայտնի պատմաբան Անդրեյ Զուբովը մեկնաբանելով Պուտինի խոսքը շեշտել է, թե դա աղետ և ֆիասկո էր։ Իրանում ձերբակալել են 13 մարդու, որոնք հանգստյան օրերին Թեհրանում բանկ են թալանել։ Հանցագործությունից հետո կողոպտիչներից 3-ը փախել են Թուրքիա, որտեղ նրանց ձերբակալել են
տեղի ոստիկանները։ Կողոպուտը տեղի ունեցել անցած կիրակի, երբ գողերը Թեհրանում ներխուժել են Մելի բանկի մասնաճյուղ, որտեղից վարձակալված 168 պահատուփեր են տարել։ Թեհրանի դատախազ Ալի Սալեհի խոսքով խոշոր չափերի գողացված զույգ է այդ տաբերվել։ Նա նաև հավելել է, որ Թեհրանում և երկրի հյուսիսային նահանգներում ձերբակալվել է 10 հասկացյալ, Թուրքիայում 3։ Գողացված իրերի մեծ մասը հայտնաբերվել է հանցագործներից մեկին պատկանող ավտոմեքենայի մեջ, Իմամ Խոմեյնիի անվան օդանավակայանում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին անժամկետ պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի, վարչապետ Միխայել Միշուստինի, կառավարության գրեթե բոլոր մնացած անդամների, անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի և Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի նկատմամբ ընդհանուր հաշվով ցանկում 35 քաղաքական գործիչ է։ Պատժամիջոցները ենթադրում են ակտիվների արգելափակում, առևտրային գործառույթների սահմանափակում և Ուկրաինա մուտք գործելու արգելք։ Զելենսկու հրամանագրով դադարեցվել է երկու երկրների համագործակցությունը մշակույթի, գիտության, կրթության և սպորտի բնագավառներում։ Դոնբասում հրետանային պատերազմ է և դրա արդյունքը կախված է նրանից, թե ինչու և ինչքան զենք կտա արևմուտքը։ Դիտենք Դավիթ Խուլազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Միացյալ Նահանգներն Ուկրաինային 7.5 միլիարդ դոլարի օգնություն կտրամադրի բյուջեի ծախսերի ֆինանսավորման համար, հայտնել է Կիևում Միացյալ Նահանգների դեսպան Բրիջիտ Բրինքը։ Դեսպանը նշել է, որ Ուկրաինային արդեն ցուցաբերված գումարային օգնության ծավալը հասել է 1 միլիարդ դոլարի։ Ուկրաինայի ռազմական հետախուզության ղեկավարի տեղակալ Վադիմ Սկիբիցկին բրիտանական Guardian-ին ասել է, որ այժմ Դոնբասում հրետանային պատերազմ է և դրա արդյունքը կախված է նրանից, թե ինչ ու ինչքան զենք կտա արևմուտքը Ուկրաինային։ Նրա խոսքով Ուկրաինան արդեն հրետանային պատերազմում պարտվում է Ռուսաստանին և գրեթե ամբողջությամբ ապավինում է արևմտյան զենքին։ Ուկրաինան յուրաքանչյուր 10-15 ռուսական հրետանու դիմաց 1 հրետանի ունի։ Մեր արևմտյան գործընկերները մեզ տվել են իրենց ունեցածի մոտ 10%, ասել է Սկիբիցկին։ Ռուս-ուկրաինական պատերազմում Ռուսաստանի զինված ուժերը կորցրել է մոտ 20,000 զինծառայող, գրում է բրիտանական օրաթերթը, վկայ կոչելով մի անանուն բարձրաստիճան պաշտոնյայի։ Նշվում է, որ մարդուժի և տեխնիկայի առավել ծանր կորուստներ ռուսները կրում են Լուգանսկի շրջանի արևմտյան հատվածում, Սևերոդոնեցկի և Լիսիչանսկի համարմարտերում, որտեղ նրանք որոշակի նվաճումներ են ապահովել և կարողացել են առաջ շարժվել։ Վերջին անգամ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը մարտի 25-ին հայտնել է, որ Ուկրաինայում սպանվել է 1351 ռուսաստանցի զինծառայող։ Ուկրաինական կողմն իր կորուստների մասին չի հաղորդում։ Ռուսները պնդում են, որ Ուկրաինայի կորուստներն անգամներով են գերազանցում Ռուսաստանինը։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Օլեքսի Ռեզնիկովի փոխանցմամբ ամենօր զոհվում է մոտ 100 և վնասված ստանում մոտ 500 ուկրաինացի զինծառայող։ Ռուսաստանի կողմից Ուկրաինա լայնամասշտաբ ներխուժման մեկնարկից ի վեր հետաքննությունների պետական բյուրոն հարուցել է շուրջ 480 քրեական գործ պետական դավաճանության և հակառակորդի հետ համագործակցության համար։ Այս մասին հայտարարել է բյուրոյի հաղորդակցության հարցերով խորհրդական Տատյանա Սապյանը, նրա խոսքով ևս 100 դեպքի մասով նյութեր են փոխանցվել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։